Հանրային հեռուստաընկերության եթերում գտնված երազն է։ Այսօրվա իմ հյուրը նկարչուհի Գանե Միքայելյանն է, որի արվեստի հիմնական նպատակը ազգային կոդի բացահայտումն է։ Նա Երևանում առաջիններից էր, որ սկսեց իր երևակայությունը հանձնել Մետաքսին, աշխատում եւ ստեղծագործում է իր դստեր Անուշ Միքայելյանի հետ միասին։ Նրանք այսօր իմ տաղավարում են։ Ողջույն։ Բարև ձեզ, համեցեք, ես էլ շատ ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ։ Ինչպես ձեզ դիմեմ, որ ձեզ ավելի հաճելի լինի։ Գիտեք, եթե աշակերտներս ինչպես ինձ ասում են, մի քո են ասում, կամ ասում են թորնիկներս գագա, բայց ես կարող եմ լինել եւ ընկեր Միքայելյան կամ Տիկին Միքայելյան կամ Տիկին Գայանե։ Տիկին Գայանե։ Տենց ոնց դուք հարմար եք գտնում։ Տիկին Գայանե, ինչպես դուք բացահայտեցիք ձեզ համար Մետաքսը։ Այստեղ մենակ Մետաքսի խնդիրը չէ, որովհետև արվեստը դա մանկությունից է գալիս, հնարավոր չէ ընտրել մի նյութ, պետք է դու դրա մեջ խորանաս, ընդգրկվես, ապրես ու հանկարծակի մի ճանապարհ փնտրես, որը շատ ավելի մատչելի է, հարմար է, որովհետև եթե չնկարես, երեխաները չստեղծագործես, չես կարող գտնել այդ ճանապարհը։ Փոքր հասակից ամեն ինչ գալիս է մանկությունից, ինչպես մենք լավ գիտենք, փոքր հասակից ես կարծում էի, որ չեմ կարողանա այդ աստղերը նկարեմ, այդ հարթագողի ճանապարհը, այդ անբացատրելի մոլորակները կամ ընդհանրապես այդ հոտը, մարդկային գյուղի այդ վերջապես շատ ֆանտաստիկ էր իմ կյանքում եւ ես փորձեցի, որովհետեւ իսյութական տարիներին յուղաներ, գծանկար, դրանք շատ ավելի ակադեմիական միջոցներ էին։ Այսպես նշում եք, պատում եք եւ այս ընթացքում ինձ մոտ բազմաթիվ հարցեր են ծագում, ճիշտ է, ես պատրաստել էի դրանք հերթականությամբ տալ, բայց դուք առաջ ընկաք։ Երբ ասում եք, չէի էլ պատկերացնում, որ կարող եմ մեկ օր կարողանայի այդ աստղերը նկարել, այդ բնությունը եւ այլն, ուրեմն հարց է ծագում, ո՞րն է եղել այդ պատկերները, որոնք դուք սովորաբար տեսել եք մանկության տարիներին։ Գիտեք, մենք ապրում էինք Երևանում, բայց այն տարիներին հաճախ գնում էինք Օշական իմ տատիկիս մոտ ու ես հատուկ էի սպասում էի այդ օրվան, որտեղ գյուղի երեխաների համար նախ ես ռադիո էի, որտեղ գալիս էի մայրաքաղաքից ու անընդհատ խոսում, հետո հենց հոգտում էի, կներեք, հենց ճղ անջատում էի, ես վազեցի։ Իսկ երեկոները վախենում էի շատ, այնքան աստղազարդ էր եւ այնքան խորհրդավոր էր, տատիկս ձերքս բռնում էր եւ բարձրացնում էր պատշգամբով երկրորդ հարկ, լրիվ կտուրին էին քնում երեխաներով ու սկսվում էր այդ հրաշագեղ պատմությունները ու ես ունեմ այստեղ գործեր, հետո մենք միասին կանդրադառնանք այդ կատալոգը, որը տպվեց, ես անդրադարձել եմ տատիս հիշատակին, աստղային գիշերներ, հարթագողի ճանապարհ, այդ ամենը կամ մի անգամ ինձ հարցրեց, արդեն որ չէին կարողանում քնել, որտեղ անընդհատ մտածում ենք այդ անհասաներին։ Եվ այդպես անդրադարձա ու շարունակեցի իմ արվեստի մեջ։ Արմատներով Երևանից եք, թե Օշականից։ Օշականից, բայց դուք ծնվել եք Օշականում։ Կրկին Օշականում եղբայրս էլ Արթուր Օշականցին է, իր անունը վերցրել է Արթուր Սարգսյանը, փոխել է Արթուր Օշականցի։ Իսկ դուք Անուշ արդեն Բարև ձեզ։ Ես ծնվել եմ Երևանում, պարզավոր, տիպիկ։ Բայց այդ աստղազարդ երկինքը մեր հոգիներում է։ Այն ինչ որ փոխանցվել է ծնողներիցս, ես շատ շնորհակալ եմ իրենց, այդ լիրիկականությունը փորձում եմ պահել մինչև այսօր փոխանցել ինքս էլ իմ որդիներին։ Եվ շատ սիրում եմ այո Երևանը եւ չեմ ուզում հեռանամ ուրիշ տեղեր, բայց մեծ են, աշխարհայացքը մեծ է եւ նաեւ առաջընթաց դրա հետ պետք է լինի անպատճառ։ Անուշ, ձեր հոր ընտանիքներ ունի հետաքրքիր պատմություն, ովքեր են եղել Միքայելյանները։ Շատ հարգված տոհմ են եղել, հայրիկս շատ հայտնի մարդ է եղել, որը կարելի ասել առաջիններից էր, ով կիբեռնետիկան մուտք դրեց Երևանում եւ այն ժամանակ կար 6 այդպես էին ասում ռուսերեն կենտրոն, կոմպյուտերները շատ մեծ էին եւ ինքը մաթեմատիկ էր, կիբեռնետիկ էր եւ այդ փիլիսոփա էր եւ այդ համակարգչային աշխարհը դեռ նոր էր մուտք գործում Երևան։
առաջիներից էր, հիմնադիրներից էր։ Հորեղբայրս էլ Կարեն Միքայելյանը շատ հայտնի քաղաքագետ է, միջազգայնագետ է, ով շատ գործեր է արել հայ ազգի համար եւ իրենց պատմությունը ինչով է եւ գեղեցիկ եւ տրագիկ, որ շատ քչերն էին, որոնք որ դիմակայեցին, այո, սովետական այդ տարիներին աքսորիալներ կարելի ասել, որովհետեւ տատիկս եղել է հոգեվորականի աղջիկ եւ այդպես ամուսնանալով եւ իդ շարունակվել են այդ դժվարությունները սովետական տարիներին նկատի ունեմ եւ տեղափոխել են իրանց Սիբիր։ Երբ որ վերադարձան, մի տեսակ արդեն այդ կոտրվեց այդ սառնությունը, դժվարությունը անցավ, փորձում ենք հիմա ավելի լավ զգալ, բայց ցավում եմ, շատ եմ ցավում։ Կարող եմ ես մի բան։ Պապաս չկա արդեն 20 տարի է, բայց այդ իր շունչը եւ մեր տան այդ կերպարը, որ պահպանվել է։ Շատ անգամ, որ մեր ընտանիքում այլախոհական այդպիսի զրույցներ շատ էր լինում, աղջիկս փոքր էր ասում, հիշում ես, ես էլ էի, չէ, Սիբիրում։ Ես շատ հպարտանում եմ, որ իմ ծննդյան օրս մայիսի 28-ին է, որտեղ մեր տանը նաև շատ ազգայնական այդ խոսակցություններն էին, ու այնպես ստացվեց, որ ես առաջին հանրապետության օրն եմ, մամաս երկրորդ հանրապետության ծնունդի օրն է, եւ մեր մոտ միշտ տոնախմբություն է լինում այդ օրը։ Անուշ, այսօր դուք նույնպես մայր եք եւ արդյոք պատրաստ են ձեր երեխաները շարունակել ձեր դինաստիայի գործը նկարչությունը։ Ես հպարտ եմ, որ մայր եմ, շատ շնորհակալ եմ Աստծուց, որ ունեմ երկու շատ լավ տղաներ, որդիներ, մեծս մի քանի օր առաջ դարձավ 16 տարեկան, Սամվելը եւ Վանը։ Հիմա բոլորը սկսում են հաշվել, թե քանի տարեկան եք դուք։ Որովհետև երիտասարդ Կարում են պահպանվել, փորձենք մենք մեզ խաբենք։ Ուղղակի այնպես է, որ ես կարծում եմ, որ իրենք ինչ էլ որ դառնան, լավ են անելու։ Ինչ էլ որ անեն, ես չեմ ուզենա ինքս շատ ուղղորդեմ, որտեվ հիմա մոդայիկ է դարձել, որ մայրերը ուղղորդում են, ասում են, այսենց անես, նենց անես, կարծում եմ, որ ինչ էլ որ անենք, լավ քաղաքացի, արժանավայել հայ մարդ դառնան, լավ ընտանիք կազմեն, ինչ որ կսիրեն, այդ էլ կշարունակեն։ Տիկին Գան, ինչպես եք ծանոթացել ձեր ամուսնու հետ եւ որքանով են օգնում ստեղծագործել։ Գիտեք, բանն այն է, որ ինչ որ ունեմ լավ բան կամ ինչ որ ունեմ պարտական եմ նրան, որովհետեւ այդ մեծ սերը վայելել, դա նշանակում է մի ամբողջ կյանք հասունանալ, իսկ դա մենք 20 տարի հասցրեցինք ապրել, ծանոթանալ այդպես, որպես մենք կարծում ենք ինչ որ այգում կամ միտեղ չէ։ Ուղղակի մենք շատ հեռավոր բարեկամներ ենք, որտեղ իր պապիկը հոգևորական որ ասած եւ իմ պապիկը նրանք հեռավոր բարեկամներ էին շատ եւ երբ նրանց աքսորեցին իմ պապիկս փրկեց նրանց գրականությունը կահկարասից ինչ որ նշխարքներ եւ կարծես պարտական էին ու երբ ես 9 տարեկան էի առաջի անգամ տեսա այդ սենյակը ջազով լցված ինչ-որ մի աուրա, որը անհասկանալի էր, երևի թե այնց այդ երազները, որ դուք ինձ պիտի հարցնեք, այն ժամանակ էր, որտեղ ես ուզում եի Ամստրոնգին տեսնել, ուզում եի Պլիսեցկային տեսնել, ուզում եի Վան Գոգին տեսնել, բավական էր դա արդեն, որտեղ ինքը ինձ դա արդեն ներարկել էր, կամ Բեթհովենն էի ուզում տեսնել, գիտեք, այնպիսի հարցեր էին դրանք, որ անգամ նենց էր ստացվում, որ ես ստիպված, որպեսզի անհարմար վիճակի մեջ չլինեմ, 2-3 օրում վերջացնում էի մի գիրք, որպեսզի իրենց շրջապատում շատ անհաստ տեսք չունենայի։ Եվ այդպես մենք շատ հետաքրքիր կյանք ենք ունեցել, եւ ես շատերին կուզենայի, որ այդպիսի սիրո մեծ բաժին ունենային իրենց կյանքում։ Ես առաջարկում եմ այս պահին դիտենք մի տեսանյութ, որը պատում է որոշ մանրամասների մասին, ձեր կենսագրության նաև բնակարանի։ Դիտենք։ Բնակարանը, այո, շատ ոչ սովորական տեսակ է։ Տուն, արվեստանոց եւ ցուցասրահ, 3-ը մեկում։ Սկզբում այլընտրանք չկար, հիմա էլ գեղանկարչուհի Գայանե Միքայելյանը այլ կերպ չի պատկերացնում։ Բնակարանի խոհանոցը արվեստանոցն է, սենյակներն էլ ցուցասրահը, որի պատերին իր ու դստեր Անուշի գործերն են։
Կենցաղն արվեստին չի խանգարում, հակառակ օգնում է։ Շատ գործեր հենց խոհանոց արվեստանոց ճանապարհին են ստեղծվել։ Ստեղծագործելու համար իրեն հատուկ պայմաններ պետք չեն։ Մանկության օշականի բնությունն ու աստղազարդ գիշերները նկարիչներ էին դաստիարակում։ Եղբայրը Արտուր Օշականցին абստրակտ նատուրալիզմի հիմնադիրն է։ Գայանեն իր կտավները ստեղծում է մետաքսի վրա։ Մետաքսն ավելի լավ է զգում նկարչուհու միտքը։ Նկարչուհու ինքնավստահությանը երկար է եկել։ Նախ ընտանիքի անդամներին ապացուցելիք ուներ։ Ամուսնությունից հետո առաջին առավոտն արթնացավ ու սկսեց արագ նկարել այս նատյուրմորտը, որ ամուսնուն եւս մեկ անգամ ապացուցեր, որ նկարչուհու է իր տուն բերել։ Այստեղ ծախիկը դրած է։ Այսպես էցի ու արագ նկարեցի, որպեսզի հաստատեմ, որ ես նկարչուհի եմ։ Ամուսինը համոզվելու կարիք չուներ, իսկ ինքը մինչև հիմա իրեն նկարչուհի չի համարում։ Վստահ է, որ կինը չի կարող տաղանդավոր նկարիչ լինել, ինքն էլ պարզապես արվեստին մոտ կանգնած մարդ է։ Մանկավարժության մասին նույնն ասել չի կարող։ Այսպես ամեն անգամ Գայանե մորաքրոջը Սոս մանկական գյուղում անհամբերությամբ են սպասում։ Նրա դասերին աշխուժությունն ու բարձր տրամադրությունը ապահովված են։ Իրենց խմբի ամենամեծ երեխան է, կատակում են երեխաները։ Գայանե մորաքույրը Գագան, երբեմն նաև Միքոն երեխաների հետ է արդեն 35 տարի։ Սովորեցնում է, նրանցից սովորում, նրանցով ոգեշնչվում։ Մանկուց մանկավարժության մասին էր երազում, հետո էլ ռեժիսորի մասնագիտություններ գրավում։ Հիմա դասավանդում է։ Ռեժիսորի պոտենցիալը կիրառում մանկավարժության մեջ, դստեր Անուշ Միքայելյանի հետ։ Միասին սովորեցնում են ու ներկայանում ցուցահանդեսներով։ Ռեպորտաժը մի քանի հարցեր է հուշում, որոնց կուզեմ անդրադառնալ։ Նախ ինչու եք կարծում, որ կինը չի կարող լինել տաղանդավոր նկարիչ։ Ինչ է, ձեր աշխատանքներում տաղանդ չկա։ Գիտեք, տաղանդը մեզ բոլորիս ուղեկցում է, բայց հանճարեղ նկարիչության մասին է խոսքը, ոչ թե նկարել իմանալու կամ կրթվելու։ Սա Տաղանդը դուք համարում եք հանճարեղություն։ Այո, միայն այս առումով, որտեղ արարիչը տղամարդն է, իսկ գրողը կինը։ Եվ նա իր միսիան ունի։ Դուք համաձայն եք այս մտքի հետ։ Պատկերացրեք, ես էլ ունեմ ինչպես ներողություն, երաժիշտ, բարձրագույն երաժիշտ եւ երաժշտության մոտիկ կանգնած լսողություն կամ հնարավորություն։ Գիտեք, ես կարող եմ բերեմ համեմատություն, երբ որ մտնում եմ դասի, իմ դասից, իդեպ ոնց որ ներկայացում լինի եւ ռեժիսորը եւ դերասանը դու ես գլխավոր դերում ու շատ հուզված ես միշտ մտնում, որտեվ այդ երեխաներին պետքա զարմացնես, ապշեսնես ու իրանք քեզ լսեն, անկարգություն չանեն ու բացի դրանից եւ այդ ստեղծագործեն, որտեվ դա սովորական դաս չի, այլ նկարչության եւ լիցքաթափվելու դաս է։ Կան աշակերտներ եւ տղաներ եւ աղջիկներ։ Տղաները շատ ավելի տաղանդավոր են, իրանք իրենց մեջ ունեն մի յուրահատուկ ներուժ։ Աղջիկները իրանք ավելի կատարող են, իրանք էլ են շատ սիրուն բաներ բստերում, իրանք ավելի հետևողական են, բայց տղաները սենց գալիս են, մի անգամից միացեն, սուպեր բան անում են ու գնում են։ Որքան հիմա ուրախացան տղաները։ Եվ բոլոր հարցերում են նրանք այդքան տաղանդավոր, թե։ Գիտեք, քանի որ մեր թվարկությունից առաջ, որ երրորդ հազարամյակի հասել ենք այստեղ տղաների շնորհիվ, ուրեմն թող նրանք ուրախանան։ Հայազգը։ Ուրեմն գրողը կին է դժվարությունը։ Առաջարկում այս պայն տաղավար հրավիրել մի տղամարդու, բայց փոքրիկ Վանին, որը Անուշի որդին է եւ նրա հետ միասին շարունակենք զրույցը։ Համեցիր, ինչպես ես։ Դու էլ ես նկարում։ Մեկ։ Հիմա վիճում էինք, որ ովքեր են ավելի տաղանդավոր, կարծիք հնչեց, որ տղամարդիկ ավելի տաղանդավոր են։ Համաձայն ես դու այդ մտքի հետ։ Այո։ Միանշանակ է բոլոր պատասխանները։ Անուշ, մենք ռեպորտաժում նկատեցինք մի խաչ, ինչ պատմություն ունի այս խաչը եւ ինչու դուք որոշեցիք այն թողնել ձեր անձնական հավաքածուում։ Գիտեմ ինչ խաչի մասին է, իմ ստեղծագործությունս առաջի, որ մեծ կարելի ասել արել եմ, բացի երկուսից, որը ուտեմ կյանքում, դա վերածնված Հայաստան մեծ մետաքսի վրա, կտավ մետաքսի վրա
պատկեր է, որը որ 1.80-1.80-ի վրա է, եւ ես այն արել եմ 96 թվականին, դա իմ դիպլոմային աշխատանքներ եւ այն տարիներին, ինչպես երևի թե հիմա էլ, չի կարելի դիպլոմային աշխատանքը տուն բերել, բայց այնպես ստացվեց, որ Հայաստանում ամեն ինչ կարելի է։ Չխնդրեցինք ու սիրեցին մեզ շատ։ Իմ դասախոսներս թույլ տվեցին, ես այն 2 հատ ավել անելով դա բերել տուն։ Եվ այնպես հետաքրքիր Բայց ափսոս չէ, որ ձեր տանն է։ Բազմաթիվ անգամ ցուցադրվել է եւ անգամ եղել են առաջարկներ վաճառվելու, բայց գիտեք, դա մեր տան մի մասնիկն է կազմում եւ երբ որ նկարում է այնտեղ փյունիկ թռչուններ են։ Մեկը գիշեր է, մեկը ցերեկ։ Եվ մի կին է, որը թաքու կերպարանք ունի, դա մեր վերածնված Հայաստանն է։ Փորձել եմ չմեծամտանամ, բայց իմ պորտրետից եմ վերցրել։ Իսկ հետագայում, երբ որ նկարեցի, հասկացա, որ այդ 2 փյունիկ թռչունները իմ 2 տղաներս դարձան կյանքումս։ Եվ երևի թե դրա համար էլ ինքը միշտ ինձ պահապանա։ Վան, ինչ հետաքրքրություններ ունես դու եւ արդյոք այդտեղ մեծ դեր ունի նկարչությունը։ Ես շատ եմ սիրում դերասանություն անել։ Նույնիսկ փորձ ունես, չէ՞ արդեն։ Որտեղ ես խաղացել։ Մեզ պատմիր։ Տարբեր գովազդներում, հրեշտակների դպրոցում, Հանրային հեռուստաընկերությամբ ցուցադրվող սերիալում։ Բազմաթիվ Այնտեղ ինչ դեր էիր տանում։ գողացողի։ բացասական կերպար էր, բայց ինքը փորձել է Այնքան շատ մարդեր ճանաչում, դրսում, ես ասում եմ Աստվածին։ Վան, հիմա հստակ ես որոշել, որ այդ ուղղությամբ ես գնալու, թե դեռ մտածում ես։ Երևի կգնամ դերասանության։ Բայց կարող է, ասում եմ, մեկ-մեկ կարող են բիզնեսմեն էլ դառնալ, ասում եմ բիզնեսմեն դերասան մի քիչ բարդ չի, ասում եմ ոչինչ կա համատեղ եմ մամջան։ Կարող եմ ես իր ատեղը փոխանալ։ Ինքը համաշխարհային տղա է դառնալու։ Ուրիշ ոչինչ։ Կարևորը դրա մեջ է։ Խնդիրը։ Հանճարեղ։ Հանճարեղ համաշխարհային տղա։ Ես դա ասում եմ ձեզ։ Օրինակ Պարոն Նիգիցյանը, երբ որ դեռ կենթանի էր, մեծ տղաս փոքրիկ էր, ասեց. «Սամվել, ես ուզում եմ, որ դու լինես մեծանաս ու դառնաս ամենալավը, ու գիտեք, այնքան հանրային ասեց բոլորի մոտ, որ դա ցնցեց շատ է եւ փոքրիկ տղա էր, չէ, այդ ժամանակ մնացել է նրա հիշողության մեջ։ Այո, նա պիտի դառնա ամենալավը։ Գուցե բանն էլ։ Վերադառնալով նկարչության թեմային եւ հատկապես մանկավարժությանը, որովհետեւ այն ձեր կյանքում շատ մեծ դեր ունի, որովհետեւ տարիներ շարունակ դասավանդում եք, երեխաների հետ եք շփվում, որն է այն հիմնական սկզբունքը, որը օգտագործում եք ձեր մեթոդաբանության մեջ, երբ երեխաները ձեզ չեն ընկալում պարզապես ուսուցիչ, այլ նաեւ ընկեր։ Բանն այն է, որ ես իմ ծնողից եմ տեսել, մայրս ուսուցչուհի էր եւ շատ վառ կերպար էր նա։ Երբեմն նրան ճանաչած մարդիկ ասում են, որ դու շատ նման ես, իսկ ես մի փոքրիկ մասնիկն եմ կազմում այն էներգետիկ աշխատանքի, որը նա էր տանում իր դասերի համար։ Բայց ես իրենից մի լավ բան եմ սովորել ազատ թողնել երեխաներից եւ իրենց հետ պերծեր բարձրանալ, ծարեր բարձրանալ, նստել, խաղալ, անգամ որ գնում են կեցուդների իրենց հետ գնդակով խփում, ասում եմ ոչինչ խփեք կամ մի բան։ Ես կարծում եմ, որ մեթոդը ամենակարևոր համ լինել իրենց հետ, համ ազատ թողնել եւ իրենց միջոցով վերադալ քո գերխնդրին, այսինքն ինչ որ դու ուզում ես դա անել։ Եվ ինձ համար հեչ նշանակություն չունի իրենք ոնց են նկարում։ Ես առաջի ամիսը աշխատում եմ իմ ծնողների հետ։ Մասնավորապես թե մայրեր են գալիս շատ անգամ 2-3 հայր եմ ունեցել, որպես ծնող գալիս է։ Մեթոդս դա է, մամաների հետ եմ աշխատում։ Ես իրենց հետ աշխատում եմ եւ ասում եմ, որ դուք իմ տեղակալն եք տանը, հավատացեք։ Եվ գիտեք ինչ որակական մեծ թռիչք եւ փոփոխություն է կատարվում։ Ավելի կոնկրետացնենք, որտեղ եք դասավանդում, որպեսզի մեր հեռուստադիտողներն էլ։ Դասավանդում եմ Գեղագիտական ազգային կենտրոնում արդեն շուրջ 32 տարի եւ Սոս մանկական գյուղում 22 տարի։ Ինչպես ասում են 40 տարվա մանկավարժ եմ։ Պարզ է։
Իսկապես ես էլ երբ փոքր էի եւ երրորդ ալիքի շրջանակներում սոսում Կինդերդորֆում բազմաթիվ ռեպորտաժներ էինք անում, ծրագրեր, իհարկե առիթ եմ ունեցել ձեզ հետ շփվեմ, հիշեցի ձեր կերպարը շատ հիշվող է։ Եվ այն, որ երեխաները այդքան ձեզ սիրում են, այնքան են սիրում, որ նույնիսկ խաղում են ձեր մազերի հետ, իսկապես խոսում է ձեր փոխհարաբերությունների հարազատության մասին։ Ես առաջարկում եմ այս պահին մենք դիտենք մի տեսանյութ, որը հենց պատրաստվել է եւ հենց կապ ունի այդ ամենի հետ։ Ով է Գայանե Միքայելյանը աշակերտների համար։ Մենք իրան նախ մեղու ենք ասում, որովհետև ինքը ցենց անսպառ է, ինքը չի սպառվում ու փառք Աստծո կյանքում չսպառվի, այսինքն իր աշխատանքի մեջ։ Սկզբում ընկեր Միքայելյան էինք ասում, բայց հետո իր փոքր թոռնիկը որ ծնվեց, սկսեց իրան Գագա ասել, այսինքն տատիկ։ Ու մենք սկսեցինք իրան Գագա ասել Միքո։ Երբ բարկանում է Գայանե Միքայելյանը։ Միշտ ընկեր Միքայելյանը ամեն դասի սկզբին ու վերջին կամ ընթացքում ասում էր «Դլյա տուգադումիվ» երրորդ կամ չորրորդ անգամ։ Տակ, հիշատակ։ Ոչ թե մենք ենք իրան հունից անում, այլ ինքը ուղղակի գալիս էր քան որ աշխուժ էր բաներ էր, այս ինչ, հլտես, այս ինչ դատարկ տեղա կամ ինչ-որ բանը, գույներ բան։ Ինչպես է աշակերտներին բացատրում առաջադրանքը։ Որևէ թեմա ասելուց նա մեզ անպայման պատմում էր նախապատմությունը, թե ինչպես է դա եղել ու փորձում էր կերպարավորել ինքը, անգամ ինքը կերպարավորել։ Գայանե Միքայելյանի առանձնահատկությունները։ Մեզ մոտ սովորություն առաջացրեց ինքը ու տենց շատ սիրում ենք մինչև հիմա ու իրար տեսնում ենք դա ենք հիշում, որ անպայման ճանապարհին այդ փոքրիկ երթուղայինի մեջ 20 հոգով խցկված երգում էին գերապա։ Իմ մեջ էր ամենաշատը տպավորվել էր, թե ինչքան շատ շաքարավազ է օգտագործում Կեր Միքայելյանը, ինքը մի բաժակ սուրճի մեջ մինչև 4-5 կտան կարող է լցնել։ Ուրախ եմ աշակերտներս, գիտեք բանն այն է, որ այնքան շատերը դրսում են։ Ես մի անգամ իմ թաղումս էի մտածել գիշերը, դե երբ պարկում ես։ Դա ստեղծագործական շեղում է։ Այո, չէ, ուղղակի որ խոսում ես անդադ քեզ հետ կամ ինչ-որ բան։ Ու ես ասում եմ, ինչ լավ կլինի, տեսնում ես, բոլոր աշակերտներս իրար կտեսնեն, բոլոր ժամանակների։ Ավելի լավ է, ավելի ուրախ առիթներով հավաքվենք։ Ես վերջնականապես տենց հավաքելու ձև էի մտածել, ուրիշ ձևով չեմ։ Իսկ գուցե ծննդյան առիթով։ Բան այն է, որ այդ մեծարման խնդիրը չի կայացել երբեք, անձը կարևորելու խնդիր չի եղել, անձը կարևորելու խնդիր չի եղել։ Ինչ կասեք այս հնչած խոսքերի մասին։ Գիտեք, շատ անկեղծ են, բնական են եւ ես իրենց տեսնելով միշտ հպարտացել եմ, ուրախացել եմ։ Հիմա որ խոսում են արդեն մեծի նման են մտածում, առաջ այդպես չէին, բայց ես ունեմ իրանցից շատ բան սովորել։ Ընդհանրապես ես միշտ ասել եմ, որ իրենք են ինձ սովորեցնում։ Մի անգամ առիթ եղավ, սոսում էինք, էլի նոր էինք։ Այնտեղ մի աղջիկ ասեց, որ այդքան պատմում է նկարչության մասին, իսկ ինքը նկարել գիտի, ականջովս որ լսեցի, ասի մի հատ նստիր։ Դե 3 րոպե մի հատ սկեչ կամ մի հատ նաբրոսը կարեցի, ճեպանկար, խեղճը սենց զարմացավ, սենց նայեց, թե ոնց կարողացա իր նկարել, ասաց, չէ, երեխեք ինքը նկարել գիտի, եկեք ուշադիր լինենք։ Գիտեք, ձեր սաները այսքանով չէին սահմանափակվել անակնկալի հարցում։ Նրանք մարդիկ, որոնք սովորել են ձեզանից նկարչություն եւ այսօր տարբեր մասնագիտություններ ունեն, աշխատում են, նրանք պատրաստել են իրենց մասնագիտության շրջանակներում հետաքրքիր աշխատանքներ, որտեղ պատկերել են ձեզ։ Ես շատ սիրում էին, որտեղ ես իրանց ասում էի, ես ինքան հեշտ եմ, ինչ կուզենաք ինձ հետ կարող եք նկարել։ Դե հիմա կտեսնենք ինչ անեն։ Համեցեք։ Մելինես եթե ստեղ էր, դու ջան, այ ասի ջան, լավ է երեխեք ջան, լավ եք աստծո, դուք ինձ ասում եք չեք գալու, աղազիզ, բարև ձեզ, բարև ջան, Ազատ արի չենք տեսել, շնորհակալ եմ, մազերս, բարև ձեզ, բարև ազիզ ջան, բարև, Մենք պետք է առանձին ներկայացնենք ամեն ինչը, որովհետև այսքան անակնկալ տեսնում եք։
Բայց ես վերջն է։ Ես առաջարկում եմ ամեն մեկը ձեր անակնկալը դուք ինքներդ տեսեք։ Այս վերջն է, երեխեք ջան։ Պատկերի։ Սա ում աշխատանքն է։ Համեցի։ Ինձ սիրուն գործ է։ Սրտանց նկարել եմ ձեր սիրած էսկիզներից էր որոշել եմ մեծացնեմ։ Ապրի։ Ես գիտեմ հիշում եմ, որ մենք մտածում ենք այս մեծացնել։ Ապրես աղջիկս։ Գեղեցիկա չէ։ Տեսնում եք ինչքան են նրանք ձեզ սիրում, ինչ դուք մտածում եք արդեն տխուր առիթների մասին։ Որտեւ մենք աղվեսի մասին շատ ենք խոսում Զարայի հետ, փոքրիկ իշխանի աղվեսի մասին։ Ես էլ եմ արել այդ գործը, բայց ես ինքը ինձանից լավ արել։ Հա։ Այստեղ անցնենք համեղ պատառին։ Երեք ջանը։ Դեսը չինչ։ Չնայած որ ես չեմ շարունակել նկարչական ուղղվածությամբ, իմ մասնագիտությունը առանձնապես կապ չունի, բայց այսօր աշխատում եմ նենց բնագավառում, որի մեջ նորից օգտագործելով ընկերգարանների տված բոլոր խորհուրդները, ճաշակի զգացումը, գունային զգացողությունը, ամեն ինչ մուքից բացը միշտ հիշելով խորհուրդներն ու ուսուցանածը ապրում եմ։ Հիանալի է, բրավո։ Շատ լավ է։ Սա էլ եւս շատ հետաքրքիր սա բացատրության մանրակրկիտ բացատրության Զարդեր ես միշտ որ ես կրում եմ այդ բանը կա։ Հաստատ կամ շալերը։ Ես շատ շուտվանից ձեռքով չէի նկարել ու այս մեծ առիթ էր։ Ես հաճիկով նկարեցի ու ամենաշատի մեջ տպավորված ընկեր Միքայելյանի ֆուճուճները հիշեցի։ Դա բանա, երբեմն չեմ կարող փոխել մազերս, արդեն են Կանադա։ Դա ձեր այցեքարտն է, Տիկին Միքայելյան։ Գագանա։ Հիանալի ծաղիկներ, որոնք կրկին ձեզ նման են, գիտեք։ Ես մի գործ ունեմ, կոչվում է Սիրո պարտեզ, ամենը ծաղիկներ են։ Այնտեղ խորհուրդը հենց դա է, որ բոլոր կանայք ծաղիկներ են եւ շատ զգուշ պետք է իրենց փոքեն, որովհետեւ ծաղիկներ են։ Բոլոր կանայք, բոլոր աշխարհի տակ։ Լավ, առաջարկում եմ այդտեղ թաքնված, դա ինչ է։ Եվ ում աշխատանքն է։ Գագան շատ կհիշի այս պայուսակը կարծում եմ, Գագ հիշում ես այս պայուսակի պատմությունը։ Որ ես նվեր էի ստացել 12 տարեկանում ու առաջի անգամ եկա դասի այս պայուսակով ու Գագան դաշտմանասից ու ես չտվեցի, հիմա Գագջան քեզ եմ տալի, ինչքան ես նայեցի։ Դες մատարտացում կա, չէ, դուցի ֆիլմից դաշտմանասից, ես որ միած վրա մի լավ բան տեսնում էի, տենց կատակով։ Հետո գիտեք, այդ մեթոդներից մեկն էր, որ մենք կարողանանք իրար հետ շփվենք, շատ շնորհակալություն։ Արփսոսոր մեջին էլ շատ չեմ ուտում։ Ուզուկ երկի չա սկսել քաղցր ուտել։ Եվ արդեն խոսքը հանձնենք մեր տաղավարի երկրորդ տղամարդուն։ Վայ, Հայկ ջան, ազիզ։ Միքայելյան, ուրեմն այս անգամ փորձել եմ ոչ թե նկարել, այլ փորձել եմ բանաստեղծություն գրել ձեր մասին։ Սա, հեսա տեսնենք։ Ուրեմն երկու բանաստեղծություն են, մեկը ես չեմ գրել, կկարդամ այն, որը ես եմ գրել։ Լավ։ Մենակ լաց չնեմ խայտարակն ենք, դև ես շատ լաց կանեմ։ Ընկեր Միքայելյանին, ճանաչում ենք քեզ մեր մանկությունից, դրոշ մեզ թողել դու այնտեղ առհավետ, դաս ես տվել մեզ կյանքում պետքական, սովորեցրել ես դու քիչ սխալվել կյանքում, խիղճը չծախել, լինել միշտ բարի, սիրել առանց սիրո պահանջի, կմաղթենք մենք քեզ, քաջ առողջություն, նոր սերունդներ դաստիարակելու հնարավորություն, լինեք միշտ կանգուն, հպար ձեր տատիկով, որ նրա զենքը լինի միշտ կանգուն, կտավը ձգած, մատիտը սրած, եւ նոր սաներով միշտ շրջապատված։ Ապրես, Հայկ ջան, ապրես, շատ սիրուն էր։ Գիտես, փաստը է տարքիր էստեղ, ոչ թե ինչ ասացիր։ Կրկին ձեր պատկերով։ Վայ ջան, ես ֆոտոն հիշում ես։ Այսքանից հետո ինձ միայն մնում է հարցնել Տիկին Միքայելյան, ո՞րն է ձեր գտնված երազը։ Դուք արդեն կրահեցիք որն է։ Իմ գտնված երազը իմ սիրելի աշակերտներն են, իմ ընտանիքն է եւ իմ գործս եւ իմ հայրենիքս եւ դուք բոլորդ։ Շնորհակալություն, այսպեսին է Տիկին Գանե Միքայելյանը նկարչուհի եւ պարզապես շատ սիրով լի մի անձնավորություն։ Լացկան Տիկին Միքայելյանը, որտեղ ինքը միշտ տենց է։
որը դեռ մանկուց երազում էր աստղափայլ երկինքը հանձնել կտավին, մետաքսին եւ այսօր արդեն այդ ամենը անում են իր սաները։ Դուք երեխեք ջան, ես իմ առաջի ես ունեցել եմ շատ տպագրված գործեր, բայց սա հավաքածուն է, Գոհար ջան, ուզում եմ քեզ նվիրեմ եւ հետո հաղորդման հետո ես կգրեմ քեզ։ Այստեղ մի հատված կա, որ ինքնադիմանկարը ես չեմ արել ոնց որ իմ մազերը, ոնց որ իմ աշակերտները։ Սա հենց այդ փաստն է։ Բայց գույներով նման է ստացվել։ Այո, սա Վիվալդին է եւ այն մասին էր, որ ասացի, որ բոլոր կանայք ծաղիկներ են, որտեղ պարտեզ, սիրո պարտեզ է եւ շատ զգուշ պետք է փոքր շնորհակալություն ձեզ։ Եթե տղամարդիկ հանճարեղ են, ապա կանայք են ծաղիկները։ Այո, այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։